Tbilisi կենտրոնում այսօր վերաբացվել է վիրահայոց թեմի առաջնորդանից Surb Gevorg եկեղեցին։ Հանդիսավոր հարանողությանը ներկա եղել նաև Հայաստանի նախագահ Սերբ Սարգսյանը, առաջին տիկին Ռիտա Սարգսյանը, Հայաստանի Վրաստանի բարձրաստիճան պաշտոնյաներ։ Վերահսկման պատարակը հանդիսապետել է ամենայն հայոց կաթողիկոսը։ 631 թվականին Թբիլիսիի կենտրոնում կառուցվեց առաջին հայկական տաճարը։ 620 տարի անց 1251 թվականին նույն տեղում կանգնեցվեց Սուրբ Գևորգ եկեղեցին։ Տարերի ընթացքում եկեղեցին բազմաթիվ արշավանքների է ենթարկվել, հրդեհվել ու նորոգվել։ Վերջին վերանորոգումը, սակայն, 4 տար առաջ է իրականացվել, ավելի ճիշտ նախավերջինը, քանի որ վիրահայոց թեմի առաջնորդանիստը նախկին տեսքով, բայց ամբողջովին նորոգված, կրկին իր դռներն է բացում հավատացյալների առաջ։ Եկեղեցու վերաոցման և վերաբացման հանդիսավոր արարողությանը մասնակցելու համար Վրաստանում է նախագահ Սերբ Սարգսյանը հայկական պատվիրակության հետ։ Հյուրերի շարքերում նաև Վրաստանի բարձրաստիճան պաշտոնյաներն են։ Որմնանկարների շքեղությունն իհարկե հիացնում է, բայց բոլորովին պատկերացում չի տալիս բազմաթիվ փորձությունների միջով անցած եկեղեցու նախկին տեսքի մասին։ Մանկության տարիներին շատ եմ եկել այստեղ, քանի որ հայրս էր Վրաստանում ապրում։ Եվ երբ 3 տարի առաջ կրկին Թբիլիսի եկա և տեսա, թե ինչպես էր հայկական եկեղեցին մեծ շաքերով, հսկայական ճեղքերով ու կիսախարխուլ տեսքով առանձնանում շրջակա միջավայրից, ամոց զգացի, որ Թբիլիսիում իրականացվող վերականգնողական այդպիսի մեծ աշխատանքների ֆոնին հայկական եկեղեցին անմասն է մնացել այդ աշխատանքներից և չկարողացա անտարբեր մնալ։ Հիմա այն, ինչի մասին խոսվեց, ավելի պատկերավոր ներկայացնենք։ Սա Սուրբ Գևորգն է կամ Բերդի մեծ եկեղեցին վերանորոգումից առաջ։ Երկրաշարժերը բարձունքից իջնող սելավաճրերն ու կոյուղին չէին խնայել այն։ Եկեղեցու ամբողջովին քայքայված հիմքը պատերի հսկայական ճաքերը վտանգել են եկեղեցու ապագան, հրատապ դարձնելով դրա վերակառուցումը։ Ուրամենակ միատ բար, ուրախություն, որ դա կատարվել է, շատ ուրախ եմ, որ դա ստացվել է, սկանչելի մեր համար արժեք ունի։ Վերականգնման նախագիծը Հայաստանի զարգացման նախաձեռնություններ հիմնադրամի նախաձեռնությամբ, Վրաստանի իշխանությունների աջակցությամբ ու բարերարների ներդրման շնորհիվ 2012 թվականին մեկնարկեց մասնակցությամբ հայ, վրացի և իտալացի ճարտարապետների։ Որմնանկարների վրայից հեռացվեց այն շերտերը, որոնք խանգարում էին որմնանկարի դիտմանը, հայտնաբերվեց բավականին մեծ քանակությամբ որմնանկարներ կատարված տարբեր դարերում։ Եվ հետաքրքրաշարժը այն է, որ այս որմնանկարների տակ կա ևս որմնանկարչական շերտեր, որոնք կմնան մեր համար որպես գաղտնիք, բայց սերունդների համար դա կլինի նոր բացահայտումներ։ Որմնանկարների մի ամբողջ գանձարան, Հովնաթանյանի ու Բաշինջաղյանի 15-րդ դարում արված որմնանկարները, որոնք չէին կարողացել նախկին վերանորոգումների ժամանակ վերականգնել, պարզապես ծածկվել էին ներկով։ Նորոգման ընթացքում որմնանկարների 7-8 շերտը հայտնաբերվել։ Ի ուրախություն հայ հավատացյալ ժողովրդի 120 քառակուսի մետր մակերեսով որմնանկարներն ամբողջությամբ վերականգնվել են։ Մենք վերականգնեցինք Գևորգ Բաշինջաղյանի 4 մեծ կոմպոզիցիաները և առագաստներում իր նկարած 4 ավետարանչական գրքերը մենք տեղափոխեցինք ներքև, հուշարձանը ներքևի հատվածում է տեղադրված, և այժմ հուշարձանը այս փոփոխությամբ ավելի շահում է և ավելի դիտոնակ է դառնում։ Եկեղեցու ֆինանսական դոնորները կաթողիկոսի կողմից պարգևատրվեցին հայ առաքելական եկեղեցու բարձրագույն պարգևներով։ Իսկ այս պատը հավերժացնում է նրանց անունները. Ալբերտ Ավդոլյան, հայտնի գործարար Ռուբեն Վարդանյան, Սերգեյ Սարգիսով, Դանիել Խաչատուրով, Ռուսուդան Մախաշվիլի և Վրաստանի նախկին վարչապետ Բիդինա Իվանիշվիլի։ Մենք եղբայրական ազգ ենք, դարերով ապրում ենք, հարևանությամբ և խնդիրները շատ քիչ են։ Աշխարհում շատ քիչ կհանդիպեք պետությունների, որոնք հարևան են, ունեն ընդհանուր սահման և չունեն լուրջ հակասություններ ու տարաձայնություններ։ Միայն բարեկամությունն ու եղբայրությունն է մեզ կապում։ Հայկական եկեղեցու վերականգնումն էլ դրա վառ ապացույցն է։ Սուրբ Գևորգ եկեղեցին բացառիկ է թե գեղեցկությամբ ու թե պատմությամբ։ 14-ից 15-րդ դարերում այստեղ բազմաթիվ ձեռագրեր են ծնվել, այդ թվում 1304 թվականի ավետարանը, որը ներկայումս Մատենադարանում է պահվում։ Բացի այդ, եկեղեցու բակում են թաղված Սայատ Նովան զորավարներ Միքայել Լորիս Մելիքովը, Արշակ Տերղուկասովը, Իվան Լազարևը, Բեհբուդ Շելկովնիկովը։ Վիրահայերն այսօր արդեն հպարտությամբ ու հոգու թեթևությամբ կարող են Աստծո տուն մտնել, հիանալ ու պարծենալ թե հոգևոր և թե մշակութային մեծ արժեք ներկայացնող Հոյակերտ այս սրբավայրով։ Պատահականություն, թե Աստծո պարգև, նոյեմբերի 1-ին այս եկեղեցում տեղի կունենա առաջին բացակադրությունը, ամուսնանալու են ռեստավրատոր Արժանի Հովանիսյանի որդի Դավիթն ու վերականգնման աշխատանքներին մասնակցած Աշխենը։ Սաթենի Քայրապետյան, Հորիզոնտ, Թբիլիսի։
Եկեղեցու վերահսման արարողության ժամանակ նախաշ Հովնաթանի սրբապատկերներից մեկը նվիրաբերվել է Հայաստանին, այն իր տեղը կգտնի Էջմիածնի մայր տաճարում։